Stațec Xanciorsiț Carasune Utocos Zerci, Ierguariul Carasuna Nuna Blanchi Hamaș, Mincef Humvaritas Nereca. Պարոն Մանուկյան, ես հիմնականում ձեր ելույթին եմ ուզում առադառնամ, որտեվ պետք է ընդունեմ այն բովանդակայիններ և փաստարկներ կային դրանում, ի տարբերություն այլ ելույթների, բայց մի խնդրանք էլի, երբ որ բազմիցս անձնական շփումներում խոսում են կառուցողական ավականի ունենալու մասին, խնդրում եմ ջան գործադրեք, որ ձեր գործընկերոջ նմանատիպ ելույթները գոնե ապագայում կանխեք, էլի, որովհետև չի կարելի տենց ելույթ ունենալ ու ակնկալել, որ անընդհատ դրան արձագանք չի լինելու, ինչ որ պահի լինելու է ու դրանում մենք չենք մեղավոր լինելու։ Մի բան ասեմ, ժողովուրդ ջան, անընդհատ ասում ենք 160,000, 160,000, 160,000, այս հավաքանու նախագծով այդ սակագներ կան։ Այսինքն, երբ որ ասվում է մի ժամով մարդը գալիս է կանգնի, մի ժամով գալիս է կանգնի, 300 դրամ վճարում է, կանգնում է, գնում է, պետք չի 160,000 վճարել, դա էլ ասեք, ես հասկանում եմ, որ տենց ինչքան մեծ թիվ լինի, անպայման պետք է հնչեցնել, հետո խոսալ ժողովրդի գրպանը մտնելու մասին, բայց կարելի է փոքր ազնիվ լինել, էլի, սեն հարցը չի, որ պոպուլիզմի վերացենք։ Հիմա, ձեր առաջարկների մասով, դուք արձանագրեցիք, ասեցիք արդյոք կա գործիքակազմում թանկացումը և արձանագրեցիք, որ կա, բայց դա վերջին գործիքն է։ Հարցը այն է, որ ստեղ չկան վերջին ու առաջին գործիքներ, կան համալիր գործիքներ, որոնք ամեն մեկը իրենց ազդեցությունը ունեն ընդհանուր բեռնաթափման խնդրի վրա։ Եվրոպական քաղաք եք ասում, եվրոպական քաղաքներում սենց սակագներ կան, լավ մոտիկ կա սակագին։ Դուք հիմա կասեք, բարեկեցությունը այնտեղ մարդկանց տարբերվում, այո, տարբերվում է, բայց ոչ այսքան անգամ։ Եվ այն ինչ որ դուք նախատեսում եք, ասում եք պարկինգներ, մյուս, մենք իրոք նախատեսում ենք անել, բայց չես կարա 4 հատ ավել պարկինգ կառուցես, պարկինգի գինը կարմիր գծերի չթանկացնես, եւ այդ բոլոր քաղաքների փորձը, որ համենն են անում, հուշում ա, որ չես կարա մենակ մի լուծման վրա կենտրոնանաս, իսկ տուրքերը տարեկան, սահմանվում են տարվա վերջ։ Եվ մի բան էլ ասեմ, դուք երկար ժամանակ ազգային ժողովում աշխատել եք, վստահեմ ինձնից լավ գիտեք, ավելի շուտ եք դա իմացել, քան ես եմ իմացել իմ փորձով։ Ընդդիմությունը չի կարա անվերջ մենակ քննադատի ու մենակ վերջապային ասի առաջարկներ, ուր են այդ առաջարկները։ Որ ասում եք, եկեք այս փողոցը կարելի է փակել։ Ներեցեք, ես մի բան էլի ավելացնեմ։ Հերություն ժողովուրդ ջան, ելույթ է ունենում մարդը։ Մի րոպե, էլի, մի րոպե։ Դուք պատասխանում եք գրավոր։ Չէ, եղբայր, մի րոպե։ Եղբայրը ո՞րն է գրավոր, ուրիշ բան եք պատասխանել, ուրիշ բան եք խոսում այստեղ։ Կխոսեք, կխնդրեք ձեր բանը, ֆրակցիայի ղեկավարի ֆրակցիայի։ Մի հատ կներեք, էլի, թողեք մարդը ելույթ ունենա, կպատասխանեք, ունեք այդ հնարավորությունը։ Ինչքան էլ համաձայն չլինեք, դա ինձ ընդհատելու հիմք չի, էլի, ես նես չի, որ ձեր ասացների ժամանակ դա ցաղմեն ինչի հետ համաձայն եմ, բայց մի ձև ինձ զսպում եմ, դուք էլ զսպեք, էլի, դժվար չի։ Այսինքն այդ բոլոր առաջարկները կարակ ներկասնեք, ասեմ ավելին, որպես ավականի, ես անարմար եմ զգում, որ դա պետք է ձեզ ասեմ, բայց դուք այդ նախաձեռնությունների իրավունք ունեք, այդ նախաձեռնությունները չեք վերում և փորձում եք մեր բանավեճը կառուցել են տրամաբանության մեջ, թե մենք ասում ենք, չէ, մենակ կարմիր գիծ թանկացնելով է։ Ինչ եք մեզ ասում, որ պարկինգները կա, մյուսը կա, մենք ինչ չգիտենք, որ դրանք կան։ Ինչ վերաբերում է ծրագրում եկող տարվա չներառել է։ Համայնքային բյուջեով, այո, կառուցում չի նախատեսվում, պարոն Մանուկյան, նախատեսվում է ձեր ասած, այսինքն ձեր ասած տրամաբանությամբ, մասնավորի ներգրավմամբ, դրամարել համայնքային բյուջեով չի ներառված։ Եվ մի բան էլ ասեմ, ուղղակի որպես իրավաբան, էլի, անընդհատ մի ֆրակցիայի վրա քվորումի առկայությունը բարդել ես, հասկանում եմ, որպես քաղաքական հնարք միգուցե լավն է, բայց քվորում ապահովում են բոլոր ավականու խմբակցությունները, որոնք ներկա են գտնվում լիստին, այդ թվում դուք։ Հենց որ պետք չի անընդհատ այն ինչ որ նաև դուք եք անում, մյուսներին դրանում մեղադրել։ Իսկ ամանորյա լուսավորության մասով ներողություն, պարոն քաղաքապետ, ես էս մի հատվածը շեղվեմ, էլի, Թիֆլիսի ձեր ասած թվերը, ուղղակի իրականության հետ նախ ոչ մի աղերս չունեն, մեկ, երկրորդը, եթե անգամ իրենք ավելի քիչ են ծախսում, որտեղ տարիներով շատ են ծախսել և արդեն հին այն ինֆրաստրուկտուրան, որ ունեն, նորից օգտագործում են, ոնց որ մենք այս տարի օգտագործում ենք նախորդ տարվանը։ Եվ ձեր մոտ մի հատ հարց պետք է առաջանա, ինչի պետք է Երևանից կամ այլ քաղաքներից հայրասեն գնանք Թիֆլիս նոր տարի դիմավորենք, իսկ դուք գիտեք, որ այդ երևույթը կա, բայց Վրաստանից մեր մոտ չգան։ Ձեր կարծիքով այդ ներդրումները ուղղակի որ քաղաքը կատարումա դիմացը ոչինչ չի ստանում, զբոսաշրջությունից չի ստանում, եւ մյուս եւ մի խնդրանք էլ էլի, ժողովուրդ ջան, Արցախից այդքան խոսում ենք,
դեղ ամանորյա տոնավաճառք կա, որտեղ մեր Արցախից քույրերի եղբայրները ներկայացված են, այդքան ելույթների փոխարեն ավելի լավ է դրա քեսի չափով առևտուր արեք, ավելի շատ իրանց օգնած կլինեք, մերսի։ Տաղավարը 300 000-ից 500 000-ով։ Իսկ այդքանի օգեք տանխի այս տոնավաճառք։ Լավ, մի հատ հասկացան, ուրեմն էստիկին հայապետյանը ասես ոգևորված կարար տենց անպատվելով ելույթ ունենար, այս պարոն Գրիգորյանի կորեկտ ելույթի սենց արձագանքներ պետք է լինեին։ Ժողովուրդ ջան, մի քիչ եկեք բանանենք, էլի ես բալանսները պահենք։ Մենք ուրեմն սենց ատամները կրճտացնելով դիմանում ենք, որ դիմանալու չի, դուք պարոն փոխքաղաքապետի զուսպ կորեկտ ընդհանրապես քննադատական ելույթի սենց արձագանքներ եք տալիս։